Երեք օր առաջ այսպես հիստերիայի մեջ էր Խաչատուր Սուքիասյանը, որ արցախցիների հետ կապված եւ իրականում այդ հարցը, քանի որ իրենց շատ վաղուց գիտեն, ընդհանրապես այդ ՀՀՇ-ական բան sense մի հատ տականքակույտ կար, որ ատելությունը արցախցիների նկատմամբ, ընդ որում, գիտեք ինչն էր ապշելու, պարոն Ղազարյան, իրենց օրոք Հայաստանի Հանրապետությունը թե տարածքներ ազատագրվեց եւ այլն, իհարկե այնտեղ մեծ դերակատարումներ Վազգեն Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը, Կամանդոսը, այդ մեր հերոսները, իրենց օրոք Հայաստանը հիշում եք, չէ՞, պատերազմից հետո ինչ վիճակ էր, ասենք, ինչ ծանր տնտեսապես աղետալի բան վիճակ էր եւ հետո երբ որ արցախցիները եկան Ռոբերտ Քոչարյանին խնդրեցին, բերեցին իշխանության, խնդրեցին, գիտեք, չէ՞ որ խնդրել են, համոզել են, ու այդ համոզմունքը ինչից հետո եղել, երբ որ տեսել են հողին հավասարեցված Արցախը, ինչ արագությամբ է վերականգնվում, հասկացել են, որ այս մարդը իզորու է եւ խնդրել բերել են եւ 10 տարի հետո այդպես Հայաստանը տնտեսապես նախ անվտանգություն եւ խաղաղություն եւ դրանից հետո երկրի զարգացման այդ բանի մեջ ամենաշատ վայելողը իրենք էին։ Ասենք Խաչատուր Սուքիասյանը այդպես թիվ 1 օլիգարխ, գործորոշ, պատգամավոր, ընտրվում է պատգամավոր, չաղ ու բաղ, ես միշտ ավշած եմ, ասեմ, նա ինչքան ընտրվել է պատգամավոր, մինչև ադրբեջանա-թուրքականը, որ ՔՊ-ով ընտրվել, մինչև այդ նա պատգամավոր ընտրվել միայն մեծամասնական ընտրակարգով, այն թաղամասը, որ իր ծննդավայրն է, որտեղ իր հիմնական բիզնեսներն են, որտեղ իր հիմնական աշխատողներն են եւ իշխող քաղաքական ուժերը երբեք նրա դեմ մրցակից տեխնացու չեն առաջադրել։ Այսինքն հանրապետական կուսակցությունը երբեք Խաչատուր Սուքիասյանի դեմ որ ասում են ընտրությունները էսերն են տեխնացու չի առաջադրել։ Այսինքն նա միշտ պատգամավոր ընտրվել իշխանություններին սերտաճար, իշխանությունների հետ համագործակցած։ Դա դրա մասին խոսք չկա։ Այդ դրա մասին խոսք չկա եւ միշտ հետո շատ գեղեցիկ եւ չաղ ու բախտավոր իր համար իր բիզնեսները զարգացնում էր եւ մնացած բոլորն էլ այդ էլ բանն էր ասում, Քոքոբլյանն էր ասում էր դե ՀՀՇ-ի ժամանակ ոնց էր, ասենք ասում էին այս շենքը քոնն է սեփականացրու, այս ամեն ինչ տվեցին, բայց իրանց մեծ մասը այնքան ապաշնոր էին, այդ Խաչատ բանի Քոքոբլյանի խոսքերն եմ, Խաչատուր Քոքոբլյանի խոսքերն եմ։ Նրա ամբողջ ունեցվածքը կոռուպցիոն բան ունի։ Տեսեք ինչ են ասում, ասում են, բայց այնքան ապաշնոր էին, այդ մեծ մի քանի շենքը դարձավ, դե ինչ էին անում, ծախում էին, ապրում էին, դե չէին կարող, չէ, ասենք արարել, զարգացնել, այդ էլ օրինակ բերել, մի հատ օրինակ կարելի է բերել։ Դա դե շարունակի, ասա 10 շենքը ծախում էին 5, հետո այդ էին ուտում, հետո 5-ը 3, հետո այդ 3-ն էլ էին, 2-ը ծախում էին 1, հետո այդ շենքը 1-ը ծախում էին, ասենք մի հատ ավելի փոքր շենք, հետո ծախեցին մի քանի ուրիշ բաներ, հետո ծախեցին գարաժներ, այսինքն ապաշնոր են եղել, բայց իրենք հնարավորություն են ունեցել ու ես ավշում եմ, այս ատելությունը արցախցիները ձեզ տվեցին ապահով, անվտանգ Ռոբերտ Քոչարյան եւ Սերժ Սարգսյանը, ապահով, անվտանգ, տնտեսապես զարգացած երկիր։ Այս ձեր աբիժնիկ տականքությունը ինչով է պայմանավորված։ Այս արցախցիները իսկապես եմ ասում, երկու հանրապետություն գալիս են տանում են Արցախը ցույց են տալի, մարդիկ արդեն Մոնտե Կարլոներում, չգիտեմ ինչ, ձեզանից գո, տենց ապրում եք, պարոն Ղազարյան, ինչով է պայմանավորված այս ՀՀՇ-ականների, այդ թվում Խաչատուր Սուքիասյանի աբիժնիկությունը, նրանով որ ասենք Գագիկ Ծառուկյան իրան շատ փող ուներ, այս է մենակ պատճառը, ես ուրիշ պատճառ չգիտեմ, այդ էր։ Հա, որ Սամվել Ալեքսանդրյանի օրինակ դուք մտածել եք դրա մասին, այս աբիժնիկությունը, ապրել այդքան չաղ ու բախտավոր, լայն հնարավորություններ ՀՀՇ-ի ժամանակ ինչ մտներով անցնի, վերցնել կոպեկներով բան, ինչով է պայմանավորված Արցախի նկատմամբ, ինչ է, ես երկու բան եմ, ու հիմա էլ այս ատելությունը արցախցիների նկատմամբ, որ միջև հիմա սեն շարունակվում է, խնդրում եմ մի հատ ուշադիր էլի, լսեք պարոն Ղազարյան, ու ձեր կարծիքը։ Երկու բան կա, էլի ես կարծում եմ, կամ որ ես քանի որ շատ վաղուց գիտեմ Խաչատուր Սուքիասյանն եւ ուղղակի առեթալնում երբեք տարվա մեջ մի անգամ փողոցում տեսնեմ, անհնար է իր հետ խոսել, դրա համար ես թույլ եմ տալի հրապարակայնացնելու, բայց ինքը իր մեջ խտացնում է բոլոր այդ ՀՀՇ-ական նողկալի մի հատ ինչ որ sense խտացված բան, այս այլանդակություններն է, դեսանք լրիվ այլանդակություն են, այս Նիկոլի թիմը այլասերվածներ մի այլանդակ բան։ Երկու բան է, միշտ ինքը երազել է, երբեք դա չի թաքցրել Թուրքիայի հետ բարիդրացիական հարաբերություններ առևտուր, փող, այդ թուրքական բանը, էսա,
մտածել։ Ախ, փողը չի։ Ուրեմն երկու նրա բան կա։ անունը Forbes-ի ցուցակները ոչ մեկ չի Երկու գրել։ Նրա բան կա, անունից որովհետև հիմա հարուստները արդեն ինտելեկտի լրիվ ուրիշ բաներ է։ Իրանք ընդհանրապես չարչի առևտրականներ են, իրանք արդեն վաղուց դուք այդ չեք կարող։ Մի հատ տարածք վարձով տա, ի՞նչ է դրա, ինա բիզնեսմեն է կասիր է, էլի։ Միշտ էլ ինչ որ մի ոլորտ տվել են, ասել են այդ ոլորտի փողերը դու հավաքի, կասիր։ Ինչ բիզնեսմեն։ Հարուստները, մեծահարուստները, բոլորի IQ-ն գիտեք ինչքան է։ 100-ը գերազանցում, այսօր տես այդ ուրիշ աշխարհ է։ Այսօր դու չես կարող է չաղու բախտավոր ծախեմ առնեմ, դու չէ։ Չնայած բիզնեսմեն, այսօր բիզնեսը եթե անգամ բիզնեսմեններ են, այսօր արդեն լրիվ բոլորովին ուրիշ աշխարհ է։ Տեսեք, ինքը որ այդպես երազանքն է Թուրքիայի հետ, ես Պարզ ասում եմ, որ Խաչատուր Սուքիասյանը եւ իր նմանները ուղղակի իրանք տգետ են, որտեղ պատմություն չգիտեն։ Պատմություն չգիտեն, ինչ ասել է Թուրքի հետ բարի դրացիական հարաբերություն կամ Թուրքի տակ ապրել։ Դուք տգետ եք, ավարտված տգետներ եք, կամ երկրորդ հանգամանքը, կամ ձեր մեջ կա ուղղակի արյան կանչ։ Վերջ, Թուրքի արյան կանչ չկա ուրիշ բան, որտեղ ավարտված տգետ եք, դուք ինչքան չգիտեք հայոց պատմությունը, ինչ է տեղի ունեցել հայերի հետ, Արևմտյան Հայաստանի եւ Արևելյան Հայաստանի, ովքեր ապրել են Թուրքիայի տակ, ինչ է տեղի ունեցել։ Ինչ է տեղի ունեցել 98-ին, էս 1800, 1914-15, ինչ է տեղի ունեցել 24 թվականին, 1924 թվականին, ինչ է տեղի ունեցել 42-ին, ինչ է տեղի ունեցել 45-ին, ինչ է տեղի ունեցել 72-ին, հայերի հետ ինչ են արել Թուրքիա, դուք տգետ եք։ Եվ ձեր տգիտությամբ տանում եք նորից հայ ժողովրդին ոչնչացման ցեղասպանության, կամ ձեր մեջ խոսում է գենետիկ արյան կանչը, որ դուք առանց Թուրքի չեք կարող, բայց դա էլ նշանակում է նորից տանել հայ ժողովրդին ցեղասպանության։ Ձեր ատելությունը Արցախահայության եւ հայության նկատմամբ միայն պայմանավորված է դրանով։